Տիկին Մուրադյան ձեր որդին, Վալերի Մուրադյանը զորակոչվել է բանակ 2019 թվականին։ 2010 թվականին մահացել է։ Ես կխնդրեի ներկայացնել, հա, 7 տարի է անցել իր մահվանից, ինչ հիմնական գործողություններ է իրականացրել քնչական մարմինը։ Քնչական մարմինը, ուրեմն ես ասեմ, որ ի սկզբանե գործը փակուղի է տարել։ Ի սկզբանե մենք ենք բողոքներ ներկայացրել, բողոքել ենք ամեն իրանց չարածի դեմ, արած կեղծ գործողությունների դեմ, ուրեմն ոչինչ էլ չի արել, ոչինչ, առաջին հերթին, որ իմ տղային երբ որ մերկ վիճակում բերել են, առաջի օրը որ եկավ իմ ամուսինը դիմավորեց, բերեցին իմ տղային, իմ տղան լրիվ մերկ վիճակում էր, մի հատ պրոստինյա էր վրան գցած, երբ որ ամուսինս տեսավ, ասեց, իմ տղայի շորերը ուր է, ինչ եք սենց տկլոր բերել, ասեցին, որ քննիչ է, հենց քննիչ Արման Ապրեսյանը, մեր գործով քննիչ, առաջի քննիչ Արման Ապրեսյանը, ասել էր, գիտեք, հարգելի ծնող, շորերը հանել ենք, որովհետև թարմը պետք է հետքեր վերցնենք, որովհետև առաջին պահի հետքերը ուրիշ է, էլի, ապացույցներ կարող են լինել վրեն, մազ, քրտինք, չգիտես ինչ, չգիտես ինչ, և դրանից հետո, ուրեմն, 5 ամիս անց, 6-րդ ամսվա մեջ մեր բազմաթիվ բողոքներից հետո 5 ամիս բողոքել ենք, որ բերեք, բացեք շորերը փորձաքննության ենթարկեք, 6-րդ ամսվա մեջ նոր լսել են, շորերը բացել են, որ փորձաքննության ենթարկեն, ամբողջությամբ որփոզնած վիճակում ա եղել, դա չեն արել։ Բազմաթիվ միջնորդություններ եմ ներկայացրել այն պահով, որ որովհետև գործի մեջ գրված է, որ ամբողջ համազգեստը աղտոտված, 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 ես ուզում էի տեսնեի իմ աչքով, որ տեսնեի այդ ինչ աղտոտվածություն է, զինվորը ինչի կարա աղտոտված համազգեստով շարք կանգնի, դա ես շատ ծառայողներից եմ հարցրել, որ նման բան իրավունք չկա, նույնիսկ իրանց զորամասի ծառայող երեխեքը ասել են, որ զինվորը, եթե մենք ռեմրոտում ենք, ասում ծառայել, իմ տղան ռեմրոտում ա ծառայել, այսինքն մեքենաշինական վարձը, որ ընդեղ ռեմոնտներ են արել, մեքենաների վրա գործեր են արել, նույնիսկ ասում ա, եթե կեղտոտվեր համազգեստը, երեկոյան պիտի լվանային, որ առավոտյան պատրաստ լիներ, մաքուր պիտի հագնեին, շարք կանգնեին։ Եվ երբ որ արդեն Գևորգ Կոստանյանը, որ մեզ ընդունեց գլխավոր դատախազ արդեն որպես, միջնորդությունս բավարարեց, համազգեստը բացեցին քնչականում այդ մոնումենտի, բացեցին համազգեստը, նայեցի, տեսա, որ այդ համազգեստի հետ սապոգները, զինվորական կոշիկները չկային տղայի։ Ես ճիշտ է, այդ պահին բան չարեցի, բայց գրանցվեց, որ էս են բացել նայել, և համազգեստը ըտենց տեղ-տեղ որփոզնած վիճակում բան, բայց դե արդեն որ քանի տարիներ, որ տոպրակների մեջ լինի այդ համազգեստը, ի՞նչ վիճակում պիտի լինի, մի խոսքով, հիմա ես ասում եմ, եկել եմ տուն, փաստաբանիս հետ եմ խորհրդակցում, ասում եմ, գիտեք, որ ընդեղ գրած ա, որ քննիչը դեպքի վայրից և Վալերիկ Մուրադյանի հակից, ընդեղ գրում ա, որ արդ գրավել ա Վալերիկ Մուրադյանի հակից զինվորական ամբողջ համազգեստն ա թվարկում և սապոգներն էլ, և թվարկում ա, որ դեպքի վայրից արդ գրավել ա ինչ-որ զինվորական մեծ շալվար, ինչ-որ բան, ընդեղ եղել ա սպորտային գլխարկ, եղել ա գոտի մեկ այլ զինվորի բուշլատ, և ես նաև նկատեցի, որ այդ սպորտային գլխարկը այդ փաթեթավորված իրերի մեջ չէր, որը որ դեպքի վայրից էին արդ գրավել, այսինքն, և այդ գլխարկը չկար սպորտային, չգիտես ու մեր պատկանում, և իմ տղայիս կոշիկները չկային, հիմա մենք հարց ուղեցինք, դիմեցինք քնչական քննիչներին, որ և հատուկ քնչական դրանից հետո և դատախազություն դրանից հետո, որ որտեղ են Վալերիկ Մուրադյանի կոշիկները, արդյոք փորձաքննության ենթարկել եք, թե ոչ, քննիչը սենց ա պատասխանել, հատուկ քնչականը հարցաքննել ա քննիչին այդ պահով, ուրեմն պատասխանել ա սենց դիակի ստորին վերջույթների վրա և գուլպաների վրա, վնասվածքներ չեմ հայտնաբերել, դրա համար կոշիկները կարևոր չեմ համարել փորձաքննության ենթարկել։ Իսկ հարցին, որ որտեղ ա կոշիկները, ասում ա, դե չգիտեմ, կամ մնացել ա զորամասում, կամ էլ մնացել ա ինչ-որ իրեղեն ապացույցների պահման սենյակում, բայց չէ, որ ինքը ասում ա, ես արտգրավել եմ և փաթեթավորել եմ համազգեստի հետ այդ սապոգները, ու ոչ մի բան, այսինքն, մենք փաստաբանիս հետ բողոք ենք ներկայացրել և դատարաններով անցել ենք, իհարկե մերժել են, բայց տեսեք, իրանց
ակնհայտ, ակնհայտ կեղծիք, ակնհայտ գործի տանելը փակուղի։ Ուրեմն ասում ենք, այդ կոշիկներով, եթե իմ տղեն աթոր ա բերել դեպքի վայրում, աթոր կա, որը որ ասում են վալերն ա բերել, իմ տղան դրել ա դեպքի վայր այդ տուրնիկի տակը, կանգնել այդ սապուղներով վրեն և ինքնասպանություն ա գործել, այսինքն, եթե իմ տղեն աթոր բռնել ա պիտի մատնա հետքեր լինել վրեն, եթե իմ տղեն այդ կոշիկներով եկել ա զինվորական կոշիկների տակը, բոլորը շատ լավ գիտենք, որ շպորներ կա, ինքը անպայման փոշի ա հավաքում, և այդ հետքերը պիտի սապուգների լինեին այդ աթորի վրա, որը որ չկա, ոչ հետք են վերցրել, ոչ սապոգները կա, ոչ ինչ չեն արել, ակնհայտ չէ երևում, որ կեղծիկ փակուղի են տանում գործը դիտավորյալ։ Հիմա ես այդ բոլորի մասին, երբ որ Արթուր Դավթյանին, որ նոյեմբերի 8-ին ինձ ընդունեց, հենց դատի հաջորդ օրը, որ դատարանը մերժեց, առաջին ատյանը քանակերձ ունի մերժեց մեր բողոքը, որ կասեցումից հանեն, այդ հիմքով, չգիտես ինչ հիմքով, մեղադրյալ անձի անհայտ լինելու պատճառով կասեցրել են գործը, այդ է իրանց կասեցումը, այդ բոլորը ոչ դատավորները տեսան, այդ կեղծիկները, այդ բաց թողումները, ոչ մեկ չտեսան, բայց տեսավ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը նորանշանակ և ասեց, այո, խոստանում եմ, լիքը բաց թողումներ կա քննիչի կողմից, որ անպայման գործը կվերսկսենք, ասեցումից կհանենք, քննություն կգնա և այս նոր բաներով, այս ինչը որ տեսնում ենք, որ լիքը բաց թողումներ կան, գործը վերսկսեն։ Բայց մինչև հիմա այս ամեն ինչը ես տարիներ շարունակ գոռում եմ սրա մասին, ոչ մեկ տեղյակ չէ, ոչ մեկ չեն հասկացել, որ այսքան ամեն ինչը կա։ Հիմա Գարեանե Գասպարյանը, դատախազը, այո, ճիշտ Արթուր Դավթյանը չընդունեց, որովհետև Գարեանե Գասպարյանը գործերը մեր գործին ծանոթացել է, շատ լավ տեղյակ է, այն ժամանակ, որ Արթուր Դավթյանը ընդունեց ինքներ մեր գործին ծանոթացել, ներկայացրել, ինքը ասեց, որ այո, այս նույն բաց թողումները լիքը ես տեսնում եմ, և սրա հիմքով մենք բան կանենք, գործը վերսկսել ենք, անպայման այս ընթացքը մենք արագ գործողություններ կանենք, որ տեսնեք, որ աշխատանքը արվում է, որովհետև այո, քննիչի կողմից լիքը բաց թողումներ է, բայց ես պահանջում եմ, ես բազմիցս ասել եմ, ես պահանջում եմ քննիչին ոչ թե ուղակի պատասխանատվության ենթարկեն տուժի կամ ժամանակավոր, այդ որ հանում են 3 ամիս, ինքը չի աշխատում, գործից հեռացնում են, այդ ինձ պետք չի, քննիչին պետք է քրեական պատասխանատվության ենթարկեն, որովհետև քննիչը քրորեն պատժելի արարք է ինքը կատարել, որ ինքը զինվորական գործ է տարել փակուղի, ինքը զինվորական գործ է կոծկել, ի սկզբանե դրա համար էլ այդ նման քննիչների պատճառով շարունակվում են բանակում սպանությունները, իսկ ես չեմ ուզում շարունակվեն սպանությունները, թող մեղավորին պատժեն, որ եթե տեսնեն հանցագործները, որ պատժվում են, էլ չի շարունակվի սպանությունը բանակում, վերջապես մենք զինվոր ենք տալիս բանակ, հո գերի չենք տալիս իրանց, այս հայրենիքի պաշտպաններին ինչքան կարելի է հոշոտեն, յուրաքանչյուր զինվոր, այ հիմա որ ասում են քառորյա պատերազմի մասնակիցներ, հերոսներ, այս պատերազմի հերոսներ, ես միշտ ասել եմ ու ասում են, բոլոր զինվորները, որ գնում են բանակ, իրանք արդեն հերոսներ են, այս պահին պատերազմական վիճակա, զինվորը կանգնած է սահմանին, ինքը գիտի, որ պետի պաշտպանվի, ինքը գիտի, որ պետի պաշտպանի, բայց քնած զինվորը չգիտի, որ ումից պետի պաշտպանվի, ին տղային ես ասում եմ, քնած տեղն են սպանել, պաշտոնական վարկածը 110-ի առաջին հոդվածը, ինքնասպանության հասցնել, ինքնասպանության դրդում, բայց մինչև այսօր այդ դրդողներն էլ չկան, ես մինչև այսօր դա էլ եմ ասում, ասում եմ, լավ, դրել եք գոնե հոդվածը ձեր գրած հոդվածին համապատասխան, բա ուր են այդ դրդողները, դրդողներին բերեք պատժեք, ովքեր են այդ դրդողները, ինչի բանակը բարդակ խանայա, ով ինչ ուզում անում ա, դրդում են ինքնասպանության, չնայած որ ես ասեմ, իմ տղային սպանել են, իմ տղային խեղտել են, հետո կախել են, իմ տղայի պարանոցի վրա 2 պարանի հետք կա, 2 պարանի հետք, որը որ բոլոր դատաբժշկականները կարող եք կարդալ ուսումնասիրել, ես ուսումնասիրել եմ, որ չկա նման բան, եթե 2 պարանի հետք ա երևում, ուրեմն խեղտել են ինչ-որ միրով, հետո նոր կախել են, պարզ երևում ա, երբ որ փորձաքննություն արեցին պոակում, իբր թե փորձաքննություն էին անում, ինձ ասում ա, տեսեք, սենց թելը գցել ա մատի վրա այդ կենտրոնի հենց փորձագետը, ասում ա, տեսեք, սենց ա եղել, ձեր տղեն թփրտացել ա, պարանը բարձրացել ա վերև, եթե իրանց ասած թփրտացել ա, ես մենակ կասեմ, թող ես քննիչների երեխեքը տենց թփրտան, եթե թփրտարելով էլ ա բարձրացել, ինքը պիտի անպայման այս արանքը
ճմլված լիներ, բայց չկա տենց բան, որը որ նույնիսկ դատա բժիշկնա, դատա բժիշկը իրա եզրակացության մեջ ասում է, որ խորը ակոսին զուգահեռ կա մուկ կարմիր գույնի ժապավենաձև արյունազեղում։ Այսինքն ինքը ասում է երկու առանձին հետքերի մասին, դե թող դատա բժիշկը ասեր, սրանից ճմրվելա, բարձրացելա, վերև այդ ակոս այդ հետքնա։ Չկա տենց բան, լրիվ առանձին երկու հետքեր ա։ 7 տարի արդեն այս ճանապարհներին եք, հա, իրավապահ մարմիններին եք դիմում, ի վերջո հույսը կա դեռ։ Ինձ որ ասում են հույսը վերջինն ա մեռնում, ես մեկա մինչև վերջ պայքարելու եմ, ես այդ մի տղեն ունեի, մի աղջիկա մնացել, որի մասին մի հատ ձեռը թափ էր տալիս այդ քննիչը, դատախազը ինձ իբր ահաբեկում ա, գիտի թե վախենում եմ, ես այսօր ոչ մի բանից չեմ վախենում, ես այսօր այսպես ճակատը սպարս մինչև վերջ պայքարելու եմ իմ երեխու համար, իմ երեխու գործի բացահայտման համար, եւ որ գոնե կանգնեցնեն սպանդը, եթե պատժվեն, էլ չի շարունակվի բանակում սպանությունները, ինչի պիտի մյուս ծնողները վախենան իրանց երեխեքին բանակ ուղարկեն, երբ որ իմ տղան պարելով ա բանակ գնացել, ինքը այնքան շատ էր սիրում ծառայությունը, ինքը այնքան շատ էր սիրում զինվորական համազգեստը, որը որ իրան վերջում կյանքին վայիս դարավ այդ բանակը, որովհետեւ մենք չենք պատկերացնում, որ բանակը բարդակ ա։ Ես հույս էլ չունենամ, ես ասեմ հույս էլ չունեմ, բայց մեկա մինչև վերջ պայքարելու եմ, ես չեմ թողնելու իրանք մարսեն։ Այս ղեկավարները պետք է չմտածեն, որ պետք է անեն ու մարսեն։ Վերջապես այս երկրին զինվոր ենք տվել, վերջապես մարդ զինվոր չի մնացել, տղա չի մնացել, ցեղասպանությունը այսօր Հայաստանում ա, ցեղասպանություն են պահանջում դրսից, ադրբաջանցիներից, թուրքերից, թող ներսից ցեղասպանությունը կանգնեցնեն։ Ես այսօր պայքարելու եմ մինչև վերջ, մինչև կյանքիս վերջը պայքարելու եմ, իմ երեխու սպանողը պետք է պատասխանատվության ենթարկվի, ինքը չի մարսելու, ինքը չի մարսելու, որովհետև իմ երեխուն սպանել են, նրա համար իրանք ինչ ուզումա ֆրցնեն, հեռախոսի պարտքա եղե, 2000 դրամա պարտքա եղե, ասել են գիշերը քնած չլնենք, գազ հանես, քնածել լինենք, գազ հանես այդ 2000 դրամը 10, այտենց բաներ են, էլի հեքիաթներ են պատտածնում, բայց ես ասում եմ, իմ տղային սպանել են վարելանյութի գողությանը ականատես լինելու պատճառով, որովհետև դեպքից 4 օր առաջ, 4-5 օր առաջ ընդհանրապես խոսում էինք սովորականի նման, ասեցի Վալեր ջան, ծառայությունը ո՞նց է, ասես մամա, ինչ ծառայություն, ինչ բանակ, էսի բարդակա, այդ օրը տենց ասեցին տղեն, միչև այդ ինքը միշտ ասում էր շատ լավ է, ես ուզում եմ մնամ ծառայությունը շարունակեմ, այդ օրը տենց ասեց, ասես մամա, ինչ բանակ, էսի բարդակա, ասեցի ինչ ա եղել Վալեր ջան, ասես մամա, տղեկը սալյարկա էին գողանում, որ ես տեսա, ասեցին զեն չանես, քեզ էլ փող կտանք, ես չեմ համաձայնվի, ասեցի բա տեղ տղա ջան, կամանդիր բան չկա, ասեց մամա, ինչ կամանդիր, տղեկ աֆիցերը մեքենայով զադնիով գալիս ա, տղեկը լցնում են, գնում ա։ Եվ այս նույն խոսքերը 4-5 օր հետո իմ երեխուն սպանեցին, եւ իմ տղայիս վրա մարմնական վնասվածքներ կան, որը որ 4-5 օր առաջ ա եղել, հենց իրանց, հենց գրած, եւ այդ ամեն ինչը զուգադիպում ա իրար, եւ ես ասում եմ, ոնց որ հիմա վարչապետը ոնց է ասում, որ այո, քարոյա պատերազմին այդ վարելանյութի ախտոտվածության պատճառով սկզբից ասեց պակասնորդ, պակաս ա եղել, չեն կարողացել շարժվել, մեջը չի եղել, դատարկ ա եղել մեքենաները, հետո սարքեցին ինչ որ անվորակ վարելանյութի պատճառով, ոնց որ այս ժողովուրդն էլ չեն հասկանում, էլ իրանց թվում ա իրանք են մենակ հասկանում, ժողովուրդը բան չեն հասկանում, կերասին ա եղել լցրած տեղը, կերասին հիմա որտեղից, կերասինը ավելի թանկ ա, եւ այդ տեսնում եք այդ ամեն ինչը բերում ա նրան, որ հենց ի սկզբանե այն, որ ես շեշտել եմ, որ իմ տղային սպանել են հենց վարելանյութի գողությանը ականատես լինելու պատճառով, այո, բանակում գողություն ա գնում եւ բենզին սալյարկայի եւ զենքերի եւ պատրոնների եւ հետո ջարդում են զինվորների վրա, խեղճ զինվորներին ասում են պետք է գնաս բերես, դնում են վզին, պետք է գնաս բերես, տնիցդ բեր, տունդ կծախես, ինչ կանես, էսի մենք ծախ, իրանք ծախում են այդ ամեն ինչը, գումարներ են աշխատում, զինվորն էլ թող բերի տեղը դնի, որտեղից ուզում ա, չէ, եթե զինվորը ըմբոստա, չի իրանց ենթարկվի, ուրեմն գլուխը կուտեն, կսպանեն, ըտենց ա, այս սենց վերացնում են մեր երեխեքին, զինվորներին։ Ես ստեղի իրավապահ մարմինների հետ հույսեր չեմ կապում, բայց դիմելու եմ մինչև վերջ, որովհետև մինչև այսօր էլ ես դիմել եմ նորեն, ինչ-որ մի քայլ արել, չարել, իրանց ուզած ձևով արել, բայց ես միշտ էլ իրանց դիմել եմ, անհանգստացրել եմ, որովհետև ես չեմ հանգստանա, ես չեմ տեսնում, որ կա այն ցանկությունը, որ իրանք այս իրավապահ մարմինները ուզենան, որ բացահայտեն, սենց կարուսելի պես պտտացնում են, նորից բերում են նույն կետին, պտտացնում են, նորից բերում են, ես դրանում համոզված եմ, բայց միևնույն է, ես հանգիստ չեմ տալու իրանց,
քանի որ ես ինքս էլ հանգիստ չեմ, ես չեմ կարողանում մտնեմ իմ տուն, գլուխս դնեմ բարձին։ Ես ամբողջ գիշեր իմ տղայիս նկարի հետ խոսում եմ, որ ես ինձ մեղավոր եմ զգում, որ մինչև այսօր մեղավորները պատժված չեն։ Ես չեմ կարա հանգստանամ, այդ մի տղես ունեի, չնայած որ 10 տղա էլ ունենան, ցավը նույնն է, բայց դեռ պատկերացրեք, եթե այդ մի տղես ունեի, իմ մի լույս, մի ճրակ, իմ մի տան ճրակներ, իմ տան հույսն ու հավատը, իմ ճրակը, ես ինչի համար եմ ապրում։ Ես մինչև վերջ պայքարելու եմ, իմ երեխու սպանողը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Դիմել եմ եվրոպական դատարան, բայց ինչի պիտի եվրոպական դատարան դիմեի, ինչի պիտի Եվրոպայի ապտակը ստանա այս պետությունը, մեր պետությունը, թող իրանք բացահայտեն, որ Եվրոպայից չստանան ապտակ, ոնց որ այս վերջում էլի գործեր եղան։ Ինչի համար պետք է Եվրոպան ասի իմ երեխուն, ոնց են սպանել, ինչի համար եք դուք կոծկել այդ պետություն, ինչի համար եք կոծկել այս գործը, ինչի համար։ Դուք բացահայտեք, մի հատ էլ եթե չեք ուզում, որ շարունակվեն, եթե ձեր ասածով չեք ուզում, այդ որ կապիկություն են անում հիմա էլ Վիգեն Սարգսյանը, որ ասում է, ուզում ենք բանակը կայուն լինի, սենց-սենց, եւ պաշտպանության նախարար Սերան Օհանյանը, երբ որ հոկտեմբերանում ես մոտեցա այդ քարոզարշավի ժամանակ, չգիտեմ, լրատվականներով ցույց տվեցին, ինքա շատ լավ ծանոթ էր մեր գործին, շատ լավ գիտի, բաց թողումներ են եղել, էսի չեն արել, ենի չէ, հա որ դուք պաշտպանության նախարար եք մի ամբողջ Հայաստանի, դուք ոչինչ չեք կարա անեք, քննիչ չեք, հասկանում եմ, դա ձեր իրավասության մեջ չի, բա բանակը ձեր իրավասության մեջ է, դուք չգիտեք բանակի հանցագործները ովքեր են, դուք շատ լավ գիտեք բանակի հանցագործները ով են, եւ դուք Օհանյան, եւ դուք Վիգեն Սարգսյան, եւ առաջի հանցագործը բանակի գլխավոր գերագույն հրամանատար Սերժ Սարգսյանն է, որը որ ճաղերի հետևից որ մոտեցավ մեզ, ասում է, դա ձեր ցավն ու կորուստ է, ես դա շատ լավ հասկանում եմ, իսկ ինչի պիտի մենակ մեր ցավը լինի, այ երբ որ զգա իր կաշվի վրա, որ այս յուրաքանչյուր զինվորի կորուստը իր ցավն է, այն ժամանակ կարող է մի բան փոխվի, որովհետև էսի ծնողի ցավը սենց թե նենց ծնողի ցավն է, բայց հայրենիքի, Հայաստանի, ամբողջ Հայաստանի մի զինվորի կյանքը, դա չգիտեմ, մի մեծ հեղաշրջում պիտի լինի այս երկրի համար, սենց թե նենց ինչքան ժողովուրդ են Հայաստանում։